Եթե մենք ունենք սովորական լայերներ, որի վրա հավաքել ենք մեր web կայքի հավելվածների edge-երը, օրինակ այս երկու edge-ը iPhone-ների համար, ապա այս լայերները կարող ենք վերածել artboard-ների, ինչպես նաև նրանց խմբավորենք։ Եթե մենք սեղմենք այս լայերի վրա, դուք կտեսնեք, որ մեր մոտ կակտիվանա artboard from layers հրամանը։ Այժմ, եթե մենք սեղմենք այս հրամանը, այստեղ մենք կարող ենք տալ artboard-ի չափերը կամ թողենք նրան custom, որը հենց նրա սկզբնական չափն է, եւ ստեղծենք օքեյ։ Դուք կտեսնեք, որ մեր մոտ կստեղծվի artboard, ընդ որում այդ background-ի layer-ը, որը նրա տակ ներգտնվում, նույնպես կընդգրկվի այդ artboard-ի մեջ։ Նույն ձևի մենք կարող ենք ընտրել այս մյուս layer-ը եւ նրանից ստեղծենք artboard 2-ը, բայց արդեն այստեղ չի լինի այդ background։ Եթե մենք ունենք երկու artboard, ապա այդ artboard-ները կարելի է նաև խմբավորել, ինչպես ցանկացած layer-ներ, եւ կա ungroup artboard հրամանը։ Եթե մենք ընտրել ենք, նրանք այժմ գտնվում են խմբի մեջ։ Եթե մենք տանք ungroup, ապա դուք կտեսնեք, որ մեր մոտից նորից մենք կստանանք մեր երկու layer-ը, եւ այժմ դուք տեսնում եք, որ մենք ունենք այդ երկու layer-ները, որոնց հետ մենք նորից կարող ենք աշխատել առանձին-առանձին։ Եթե մենք օրինակ ընտրենք այս երկու layer-ը եւ այստեղից տանք group, բացենք այդ խումբը, այժմ եթե մենք սեղմենք այս group-ի վրա, մեր մոտ կակտիվանա artboards from group եւ artboards from layers հրամանը։ Եթե մենք ստեղծենք artboards from groups, դուք կտեսնեք, որ մեր մոտ կստեղծվի group 1 artboard-ը, որը ձուլված է, այսինքն այս երկու layer-ները հանդիսանում են artboard, որի անունն է group։ Եթե մենք անենք Ctrl Z, վերադառնանք ungroup վիճակին եւ այժմ ընտրենք առանձին-առանձին այս layer-ները եւ նորից բացենք հրամանը տանք artboards from layers, այսինքն ոչ մեկ layer-ից, այլ տարբեր layer-ներից, մենք նորից կստանանք նրանց խմբավորված։ Դրա օգնությամբ մենք կարող ենք ստեղծել տարբեր layer-ներ։ Նույն հրամանը նաև մենք կարող ենք գտնել այս մենյուի մեջ, դուք տեսնում եք artboards from layers, artboards from group, եւ եթե մենք մտնենք layer-ների մեջ, նույնպես կտեսնեք artboard, ստեղծել նոր artboard, artboard from groups եւ artboard from layers։ Եթե ունենք artboard, եկեք այս layer-ը այժմ սարքենք artboard, եւ web design-ի համար մեզ շատ կարեւոր է աշխատել լայութներով։ Դա նշանակում է, որ մենք պետք է սեղմենք եւ ստեղծենք guide-եր։ Եթե մենք տանք new guides layout եւ ստեղծենք layout այս մեր artboard-ի համար, համապատասխան կարող ենք տալ նրա merging-ները, այստեղ width-ը կարող ենք մենք մեծացնենք մինչեւ 100 pixel, ինչպես նաեւ տողերինը, սեղմենք OK, եւ այժմ, երբ որ մենք տեղափոխում ենք մեր artboard-ը, դուք տեսնում եք այդ guide-երը տեղափոխվում են մեր artboard-ի հետ։ Եթե մենք սեղմենք Alt-ը եւ copy անենք մեր artboard-ը, ապա դուք կտեսնեք, որ այդ guide-երը նույնպես կպատճենահանվեն եւ կպահպանվեն մեր նոր artboard 1 copy-ի վրա։ Սա հնարավորություն է տալիս հեշտությամբ աշխատել այդ artboard-ների հետ։ Երբ որ մենք արդեն ստեղծել ենք մեր artboard-ները եւ ցանկանում ենք նրանց export անել, ապա մենք կարող ենք մտնել file export artboards to file, ինչպես նաեւ artboards to pdf
հրամանները։ Եթե մենք տալիս ենք cardboard to file, այստեղ ստեղծվում է file-եր այս վահանակի օգնությամբ։ Մենք կարող ենք օրինակ բացենք եւ ընտրենք այդ folder-ը cardboard, ցեխենք օքեյ եւ այստեղից մենք կարող ենք ինչպես prefix-ները տանք, որ ամեն մեկից հետո կգրվի arbor-ների համար, այնպես էլ այստեղ կան մի շարք կարգավորումներ, որոնց մեջ մտնում է include overlapping arrays կամ arbor content all-ը, այսինքն միայն arbor-ի բովանդակությունը ներառվի այդ export-ի մեջ։ Կարող ենք export անել ընտրված arbor-ները, selected arbor, կարող ենք ներգրավել background-ը export-ում, այս մեր artboard-ը, եթե tag background-ին։ Կստեղից կարող ենք ընտրել ֆայլերի տեսակները, PNG, JPEG, եթե նա թափանցիկ, ուրեմն PNG։ Ստեղ մենք ունենք թափանցիկությունը պահպանելու հրաման, ունենք interlaced, այսինքն ինչ տեսակի է բացվել նկարը, նրա ICC profile-ը, եւ կարող ենք ներմուծել, որպեսզի այդ ֆայլում գրվի artboard-ը անունը, այս artboard 1-ը կամ artboard 1 copy։ Ստեղ անունների այդ գրվելու ֆայլերում ֆոնտերն են, չափերն են եւ գույնն է։ Եվ մեր canvas-ի, այսինքն այդ կտավի, որը ունենք export կանի, դրա գույնը։ Եթե մենք սեղմենք run, ապա մեր մոտ Photoshop-ը կաշխատի եւ մենք մեր folder-ում, եթե մենք հիմա նրան բացենք desktop-ի վրա մեր folder-ը, դուք կտեսնեք, որ մենք ունենք այս artboard 1 copy արած եւ export արած նկարը։ Եթե մենք ընտրում ենք մի քանի artboard, ապա export կարվեր նրանցից բոլորը։ Եթե օրինակ հիմա մենք ընտրենք այս երկու artboard-ը, բոլոր layer-ները կարող ենք ընտրել եւ նորից մտնենք export, այստեղից մենք կարող ենք նաեւ export անել այն որպես PDF։ Իրակարգավորումներն էլ այստեղ վահանակի ունեն տարբեր կարգավորումներ, ինչպիսի նկարներ մենք դնենք մեր PDF-ի մեջ, արդյոք արժի այն zip-ով տալ թե չէ, նորից գույները եւ ֆոնտերը, այս հրամանները վերևի նույնն են։ Եվ եթե մենք նորից օրինակ ընտրենք մեր folder-ը desktop-ից, տանք OK, այստեղ ստեղծենք multi-page document, այլ ոչ թե ամեն մի artboard-ը export արվի առանձին PDF-ով, կարող ենք նաև ընտրել zip-ը եւ որակը։ Եթե մենք տանք run, ապա դրա հետևանքով, այս script-ի հետևանքով, որը Photoshop-ը կանի, մեր մոտ կստեղծվի մի PDF document, այժմ եթե մենք բացենք այդ document-ը, ապա դուք կտեսնեք PDF։ Եթե մենք բացենք PDF-ը, մենք կունենանք երկու էջանոց PDF, փոքրացնենք նրա չափերը, որպեսզի դուք տեսնեք, որի մեջ ընդգրկված են այդ երկու artboard-ները, եւ այս ֆայլը կարելի է ուղարկել մեր պատվիրատուներին կամ developer-ին, որպեսզի նա տեսնի, թե ինչպիսի design է առաջարկի։ Բացի դրանից, եթե մենք ընտրում ենք artboard-ները, կա export as հրամանը, որը եթե մենք ակտիվացնում ենք, ապա այդ դեպքում Photoshop-ում կբացվի մի վահանակ, որը որպես export-ը աշխատում, որտեղ դուք տեսնում եք մենք ունենք այս երկու artboard-ը, եւ այստեղից մենք համապատասխան կարող ենք ընտրել օրինակ մի քանի տեսակ ֆայլեր, որը պետք է մենք export անենք մեկ անգամ կամ երկու անգամ մեծությամբ, եւ կստանանք տարբեր չափերի ֆայլեր։ Այստեղից կարող ենք ընտրել, թե ինչ ֆայլ ենք ուզում export անենք, JPEG կամ GIF, եւ համապատասխան այստեղից կարող ենք տալ export all, ընտրենք նորից մեր folder-ը, եւ այստեղից մենք արդեն կարող ենք export անել եւ ստանալ
նկարներ մեր artboard-ներից առանձին-առանձին, որը դուք հիմա տեսնում եք. 0.75 անգամ չափով մեծ, 0.5 անգամ չափով ավելի մեծ ֆայլերի չափերը տարբեր են, եւ ունենք սովորական նրա ֆայլերը, որը մենք արդեն արել ենք սովորական չափերը։ Այս հրամանները թույլ են տալիս մեզ export անել artboard-ները որպես առանձին ֆայլեր եւ փոխանցել web developer-ին, որպեսզի նա սրա հիման վրա հավաքի իր դիզայնը։